Դուք տեղյակ եք, որ Արժույթի միջազգային հիմնադրամը արդեն ասցի փաստերի մեջ ավելացնելու է Հայաստանի ֆինանսավորումը 298 միլիոն դոլարի չափով։ Նաև այլ համաձայնություններ կան, ես իմ 100 փաստերի մեջ նշեցի այդ մասին, բայց կարող եմ ասել հետևյալը, որ Հայաստանի վարկային ռեյտինգները իմանալով նաև Հայաստանը միջոցներ ներգրավելու որևէ խնդիր չունի, չի ունենալու որևէ խնդիր, եւ մենք ունենք շատ մեծ ընտրություն, թե ինչպես եւ որտեղից ներգրավենք միջոցներ, ներառյալ ներքին հնարավորություններ, այնպես որ մենք ըստ անհրաժեշտության այդ թեմային կանդրադառնանք։ Ինչ վերաբերվում է տնտեսության հնարավոր վնասին, մեր պաշտոնական կանխատեսումն այն է, որ վնասը կլինի 2%, այսինքն 2%-ի տնտեսական անկում կունենանք 2020 թվականի արդյունքներով, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է տրամադրվենք աշխատանքի, նախկինում էլ մենք, երբ որ տնտեսական բարձր արդյունքներ ենք արձանագրել, այդ բարձր արդյունքները արձանագրել ենք էականորեն ավել կանխատեսումներից, եւ տվյալ դեպքում կարող ենք մենք առաջիկայում լծվել աշխատանքի, եւ դրա պատկերացումը եւ հնարավորությունները կա, եւ 2020 թվականը փակել շատ ավելի լավ պայմաններով, քան կանխատեսվում է, դրա համար պետքա ջանք գործադրենք, եւ մենք կգործադրենք։